Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի գործընկերներ, թեև քննարկվող հարցը հետ կապ չունի, բայց պետք է այս օպտիմալացման թեմային անդրադառնամ այնուամենայնիվ։ Պարոն Ղազարյան, նախ, թեև համաշխարհային բանկը վերանորոգելուց կամ վերակառուցելուց պայմաններ դնում է, բայց դրանք այնպես ինչ-որ սեպագիտ պայմաններ չան, էլի, որտես քարի վրա փորագրվում են եւ հազարամյակներ պետք է մնան, եւ այդ ամբուլատորիաները Հայաստանի թույլ տվեք խոսեմ, պարոն Ղազարյան, ես չի ընդհատում ձեզ։ Եվ դրանք այնուամենայնիվ հանրային սեփականություն են, կամ համայնքային, կամ պետական, եւ պետությունն է տնորինում այդ սեփականությունը, կամ համայնքն է տնորինում։ Եվ երկրորդը, պայմանը հիմնական, նրան է վերաբերում, որ այդ ամբուլատորիաները չդառնան հիվանդանոցի ենթակա, որտեղ այդտեղ կա սկզբունքի խնդիր, երբ որ հիվանդանոցի ենթակա են դառնում, հիվանդանոցը շահագրգռված է ոչ թե կանխարգելիչ բուժօգնությամբ, այլ բուժական բուժօգնությամբ, և հիվանդներին քաշում տանում է ստացիոնար բուժօգնության։ Իսկ ստեղ արվում է ընդհանրապես կազմակերպա իրավական ձևի օպտիմալացում, որը, այո, ինչպես պարոն Ջումայան արդարացիորեն նշեց, մենք սկսեցինք դեռ 19-20 թվականի Վայոց ձորից, որը հիմա վերջնականանում է Եղեգնաձորի հիվանդանոցի բացումով, և շարունակվելու է մնացած մարզերում, ինչը բերելու է հենց այդ նույն ֆինանսական միջոցների խնայման, որը ծախսվելու է հիվանդների վրա, մեր պացիենտների վրա, ոչ թե պարզապես իրականում փոշիացվելու է։ Ինչ վերաբերում է պարոն Բագրատյան, ձեր ասացին, տեսեք, ուրեմն շատ հիվանդանոցը դեռ չի նշանակում լավ առողջապահություն։ Լավ առողջապահությունը իրականում առողջապահություն, ոչ թե հիվանդապահություն, հասկանում եք, եկեք տարենք, մենք պետք է մեր բնակչությանը պահենք առողջ, առողջ բնակչությանը պահում ենք առողջ մնալով, առողջ ապրելակերպով, լավ սնունդով, վնասակար սովորություններ չունենալով և կանխարգելիչ բուժօգնության, որը կատարվում է պոլիկլինիկայում, պոլիկլինիկա, ամբուլատորիա, բուժակ, մանկաբարձական կետ։ Եվ երբ որ մենք չենք հաջողում այդտեղ, դրա համար ստիպված հիվանդանոցներում մարդիկ շատանում են։ Եկեք այս ամեն ինչը ամեն դեպքում իրարից տարանջատենք, շնորհակալություն։